Դիանա Գրիգորյանի «Գոյամարտ» հեռուստասերիալի նկարահանումները շարունակվում են։ Հեռուստադիտողները դիտում ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ Մանան ընկերուհիդ շատ ճիշտ խորհուրդ տվեց՝ լսիր ընկերուհուդ, չփչացնե Գրիշի ու Մանանի հարաբերությունները։ Լեո ջան, դու նույն բանն ես անում, քեզ կարելի է։ Բայց Ավոն ճիշտ է ասում, պապին ոչինչ չի ուզում լսել։ Լեոն խոսալուց հարբած էր, տեղ հասավ, լրջացավ։ Դուք և պապին շատ լավ մարդիկ եք, բայց Մանանի այդ պահվածքի համար դուք եք մեղավոր, կարելի էր մի քիչ ներողամիտ լինել, վերջապես աղջիկ է։ Վովան բնավորությամբ Դավիթ պապին ու Դավոյին է քաշել՝ խելացի, հավասարակշռված ու աշխատասեր։ Պապի ջան, այսքան տարի է անցել, ներիր որդուդ։ Սարիկը շատ լավ ընկեր է։ Հեռուստադիտողները մեղադրում են երկու եղբայրներին, որ Մանանին հնարավորություն չեն տալիս լսելի դառնալ, իսկ դուք համակարծի՞ք եք, եթե ոչ, ապա գրեք ձեր կարծիքները, յուրաքանչյուր կարծիք կարևոր է։ Հունանի հախից ոչ թե տղաներն են գալու, այլ մենակ Մանանը կարա գա Հունանի հախից, որ մուռը հանի։ Երկուսին էլ շատ եմ սիրում։